Henrik Nikoyan, Apache Gonzakan, Astghik, Sasuntsi. Henrik Nikoyan, Tesitner, Sasuntsi. Among Jasmine, Arnestaketi, Yavanestakan, Apache Gonzakan, Nagarum, Metsas, Tertakan, Gonzan. Henrik Nikoyan, a Gafeshan, Havakatsui, Miak, I, Apache Gonz, Arnestaketi. Uzman Snagatsun, I think, Paul Nikoyan, Ilajak Sani, Matam Sanamara, Sasuntsi, Kazakan, Taskun. Շնորհակալություն հայտնել Գաֆրեսյան Արվեստի Կենտրոնի ազգակազմին հենց նվիրած աշխատանքի համար, որի ֆոնդումները այսօր դուք տեսնում եք, և ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ հանդրաժանգել այս երեկո մեզ հետ միասին ունելու նշելու ցուցադրության այս հրաշալի ցուցադրության մասին։ Այժմ ձեր ցուցադրության խոսքը փոխանցեմ պարոն Նիկոյանին։ Չեմ կարող չհիշել այդ լվովի մասնագետների ներդրում այս գործ մեջ։ Ոչ երևաց որ ինչ ես տիպիկական արժեքներ գործում։ Ես կամ բազ։ Շնորհակալ եմ, որ եկել եք։ Մարդական գործունեությունը, որ շուրջ այսօր արդեն 40 տարուց ավել Գեհարվեստի ակադեմիայի պրոֆեսորի կարգավիճակով նա ունի այսօր արդեն կայացած բազմաթիվ արվեստագետներ և կերպարվեստի գծով և դիզայնի, այնպես որ ամեն արվեստագետ Հայաստանում, եթե ունենա պարոն Նիկոյանի հետ ներդրումն է, և մանկարարության, և դիզայնի, դիզայնը կարևոր չէ, մեր համար կարևոր, և գիրառական արվեստի գծով, պատկերացրեք ինչ ծախսերը կլինի արվեստի ոլորտում հրաշալի հանրապետության համար։
Да, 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 да